Ինչպես տեղյակ եք, շարունակում ենք մեր սերտողաշարքը, անցկացնում ենք սերտողաշարք, որ անվանված է խարիզմատիկ շարժման ուսմունքների և պրակտիկայի մանրակրկիտ վերլուծություն վերնագրով։ Վերջի մեր 2-3 հանդիպումներին ունեցանք մի ենթավերնագիր, որ կոչվում էր հետևյալն էր վերնագիրը, որ կոչվում էր տարօրինակ դրսևորում և տարօրինակ դրսևորում վերնագրի ներքո ուսումնասիրեցինք Սուրբ Գրային հրաշքների թե հին կտակարանյան և թե նոր կտակարանյան հրաշքների թեման, խոսեցինք հրաշքների մասին, Սուրբ Գրքով պարզեցինք և ճշտեցինք ամբողջ աստվածաշնչյան հրաշքների ժամանակագրությունը, հրաշքների նպատակը, եղելությունը, ինչպես կատարվեցին, ում կողմից կատարվեցին հրաշքներ, երբ կատարվեցին և որ ամենակարևորն է, ինչ նպատակով Աստված իր հատուկ զավակների միջոցով, հատուկ ժամանակներում գործեց հրաշքներ, որոնք այսօր գոյություն չունեն։ Կրկին հիշողության համար, հիշելու, վերհիշելու համար պետք է ասեմ, որպեսզի սխալ չհասկանանք, սա չի նշանակում, որ մենք լինելով քրիստոնյա չենք հավատում հրաշքների, միանշանակ հավատում ենք հրաշքների, միանշանակ համոզված ենք, որ Սուրբ Գրքի Աստվածը հրաշագործ Աստված է, նա հիմա էլ հրաշքներ գործում է փառքտիրոջ, բայց այս հրաշքները երբևիցե չշփոթենք Սուրբ Գրային այն հրաշքների շարքին, որոնք բացառիկ հրաշքներ էին, որոնք կատարվեցին բացառիկ ժամանակներում, բացառիկ մարդկանց կողմից, և դրանք այլևս չենք հանդիպում թե Սուրբ Գրքի մնացած էջերում, թե չենք հանդիպում մեր օրերում։ Խոսքը սրանց մասին է։ Այսօր շարունակության մեջ այդ ենթավերնագրի մի նոր վերնագիր ունենք, որ անվանված է հետևյալ կերպ. հոգևոր պարգևների չարաշահում, իսկ ավելի կոնկրետ, հոգևոր պարգևների չարաշահում, հատկապես օտար լեզուների պարգևի չարաշահում։ Պետք է խոսենք սրաշուրջ, հասել ենք այս կետին։ Սիրելիներ, երևակայի բոլորս էլ գիտենք, որ այս թեման ամենաշահած շահագործված և ասեմ ավելին շահագործվող թեման է, մինչև այսօր և նկատում ենք, որ միշտ էլ քրիստոնեության պատմության մեջ այսպես է եղել, ամենավիճահարույց թեման է, սրա շուրջ միշտ վիճում են, միշտ կարծիքները տարբեր են այս թեմայի շուրջ, սրա մասին մշտապես խոսակցություններ է լինում, գրքեր են գրվում տարբեր մարդկանց կողմից, տարբեր հեղինակների, տարբեր հարանվանությունների, ոմանք փորձում են սա պարզել, ոմանք փորձում են մյուս կողմը պարզել, այս ճշմարտությունը կամ այն ճշմարտությունը, ամեն մեկը փորձում է պնդել իր կողմից առաջ քաշված կամ ինչպես իրենց է թվում այդ ճշմարտությունը։ Եվ հիմնական բուն նյութը այս թեմայի շուրջ, այս միտքն է, որ գործում է արդյոք այս պարգևները այսօր, թե ոչ։ Այս թեմայի հետ կապված պիտի ասենք, որ քրիստոնեական շրջանում հիմնականում 3 տեսակի դիրքորոշում, 3 տեսակի տեսակետ կա, որ բաժանված են քրիստոնյաները այս 3 տեսակետների մեջ։ Հետևյալն են այս տեսակետները։ Տեսակետ առաջին, որոշ պարգևներ դադարել են գործել առաքյալների մահով և Սուրբ Գրքի լրացմամբ և ավարտով։ Սա առաջի տեսակետն է, երկրորդ տեսակետն է, միգուցե այդ պարգևները կան նաև մեր օրերում, բայց մենք չգիտենք։ Սա երկրորդ տեսակետն է, և երրորդ տեսակետը, որ խարիզմատական շարժման տեսակետն է, հստակ այսպես են իրենք ասում, այո պարգևները կան նաև այսօր, գործում են այդ պարգևները և մենք էլ ու մեզանից շատերը ունեն այդ պարգևները կամ այդ պարգևներից շատերը։ Այսպիսի տեսակետ ունի այսօրվա խարիզմատական շարժումը և հիսունական շարժումը։ Միայն այդ հարանվանություններն են, որ այս տեսակետին են հարում։ Մենք հիմա հերթով բոլոր տեսակետները քննարկելով պիտի գնանք և սիրելիներ, մեր նպատակը չի պաշտպանել այս կամ այն անհատի տեսակետը, այս հարանվանության կամ այն հարանվանության տեսակետը կամ նա, որ մեզ հաճելի է թվում, կամ այն տեսակետը, որ մենք որդեգրել ենք մեր այս եկեղեցիներում, մեր եկեղեցիների քարոզիչների առաջնորդների կողմից բացարձակ, ինչպես որ այս ամբողջ ծերտողության նպատակն է պարզել ճշմարտությունը ըստ Սուրբ Գրքի, կապված այս թեմաների հետ, այնպես էլ այս հարցը նույնպես ուզում ենք պարզել
տեսնել թե իրականում ինչ է ասում Սուրբ Գիրքը սրանց մասին։ Սիրելիներ, շատ կարծիքներ կա, որ այս թեմաները եւ իրավ այդպես է բաժանություններ են ստեղծում քրիստոնյաների մեջ։ Քրիստոնյաները նեղանում են սրա այս թեմաների շուրջ խոսելու միմյանցից, նույնիսկ եկեղեցիներն են կիսվում, բաժանվում, հարանվանություններ են առաջանում, հենց ամենաշատը այս թեմաների հետ կապված։ Բայց պետք է հաշվի առնենք մի կարևոր փաստ, պետք է ճիշտ տեսանկյունից դիտարկենք։ Հիսուս ինքը որ եկավ, ինչ ասեց։ Ասեց, ես եկել եմ, որպեսզի սուր գցեմ ձեր ու ձեր ընտանիքի անդամների մեջ, աղջկա մոր հարաբերությունների մեջ, տղայի եւ հոր մեջ, եւ այնտեղ օրինակները կարդացել եք, շարունակվում է։ Այստեղ էլ պետք է ճիշտ հասկանանք, Հիսուսի բերած վարդապետությունը, որ քրիստոնեությունն է, ինքը ամբողջովին քրիստոնեության մեջ սուրը տեղ չունի, սիրելիներ։ Քրիստոնեությունը խաղաղասիրություն է քարոզում, քրիստոնեությունը սովորեցնում է համերաշխություն, սովորեցնում է ներել, այս ներելու մեջ, այս մեծահոգության մեջ ընդհանրապես տեղ չի գտնում սուրը, սրի գաղափարը։ Բայց ինչի պատճառով է սուրը եկել, իրականում կա այդ սուրը։ Ոչ թե քրիստոնյան քարոզում է սուր, սովորեցնում է սուր կամ ինքը ընդունում է սուրը, այլ մարդիկ, որոնք չընդունեցին ճշմարտությունը, իրենք չընդունեցին քրիստոնեությունը, իրենք չընդունեցին Քրիստոսին, Քրիստոսի հետևորդներին, այսինքն Քրիստոսի վարդապետությունը չընդունելով, իրենք մեզնից օտարացան, մեզ չսիրեցին, եւ այս պատճառով սուր է առաջանում մեր ու իրենց մեջ։ Բայց սա չի նշանակում, որպեսզի սուր չլինի, եկեք չքարոզենք փրկություն։ Փրկություն միշտ էլ քարոզելու ենք, մեզ միշտ էլ ատելու են, չեն սիրելու, որպես Քրիստոսի հետևորդներ, որտեւ Տերը ինքն էլ այդպես ասաց. Եթե ինձ չսիրեցին, ձեզ չեն սիրի, ինձ չընդունեցին, ձեզ չեն ունի։ Հիմա նույնը պետք է տեսնենք, որ կատարվում է այստեղ։ Եթե այս հարցերի շուրջ վիճահարույց թեմա է սա, բաժանումներ է առաջանում, դա չի նշանակում, որ մենք պետք է լռենք, այս թեմաներով չխոսենք, ասենք, դե լավ, եկեք լռենք, որովհետև ոմանք նեղանում են, ճիշտ չենք հասկանում միմյանց։ Բացարձակապես, ինչպես Աստվածաշնչյան ցանկացած ճշմարտություն, ինչպես Աստծո ցանկացած պատվեր, պատգամ, մենք պետք է դրա մասին խոսենք, փորձենք դա ճիշտ հասկանալ Սուրբ Գրքով, ով որ ընդունի, Տերը իրեն օրհնի, ով էլ որ չընդունի, Տերը իրեն ողորմի, օգնի, որպեսզի կարողանա իր ժամանակին իր աչքերը բացվի, ճշմարտությունը տեսնի եւ հասկանա։ Այնպես որ սա հիշողության կարգով կրկնվում ենք, միշտ անդադ նշում ենք, բայց որպեսզի թուրիմացություն չլինի եւ բոլորն էլ մեզ ճիշտ հասկանան եւ ընկալեն այս ծառայության, ինչպես նաեւ բոլոր ծառայությունների նպատակը եւ իմաստը։ Հիմա կրկին անդրադառնանք առաջի տեսակետին։ Որոշ պարգևներ դադարել են գործել առաքյալների մահով եւ Սուրբ Գրքի լրացման ավարտով։ Ուրեմն սա Սուրբ Գրային տեսակետն է, սիրելիներ, այս տեսակետին հանգելու համար որոշակի գործունեություն է պետք ծավալել, որպեսզի այս համոզմունքին գալ։ Եթե մենք վերցնենք Սուրբ Գիրքը, Սուրբ Գրքում շատ բաներ գրած է, շատ պարզ ձևով, շատ բաներ գրած է, որ պիտի այդ բաներին գտնես, հասնես սերտողությունների միջոցով, Սուրբ Գրքում ավելի շատ ընթերցանությամբ զբաղվելով, ավելի սերտողություններով, ավելի խորանալով, ընկղմվելով խոսքի մեջ։ Այսինքն, ասածս նա է, որ բաներ կա, որ անմիջապես առաջի երկրորդ անգամ Սուրբ Գիրքի հետ ծանոթանալով, կարդալով հասկանում ես այդ պարզ ճշմարտությունները, եւ կան հարցեր, որ պետք է խորանաս, որոնք թաքնված են այս գրքի էջերի ճշմարտության մեջ, ջանք պիտի գործադրես, այսինքն պիտի թակես, որ բացվի, պիտի փնտրես, որպիսի գտնես։ Փնտրելը, թակելը իր մեջ ունի այս միտքը, որ պետք է մենք ժողովրդական լեզվով այսպեսի խոսք ունենք, չէ՞, ասում ենք մատդ մատին պիտի տաս, սա ինչ է նշանակում։ Այսինքն պետք է որոշակի ջանք գործադրենք, որոշակի գործ անենք, տվյալ պարագայում գործը, ջանքը հանդիսանում է Աստվածաշնչի մեջ խորանալը, խոսքի մեջ խորանալը, ամբողջությամբ սերտելը եւ հասկանալը։ Երբ որ խորանում ենք, հասկանում ենք, միանշանակ կարող եմ ամբողջ պատասխանատվությամբ ասել, որ կոնկրետ այս հարցի հետ կապված լեզուների գալիս ենք առաջի տեսակետին, սիրելիներ։
շատ հեշտ է ասեմ ձեզ։ Առաջի հայացքից, երբ որ կարդում ենք լեզուների հետ կապված մի քանի տեղեր կա, բոլորը սանգիր գիտենք, մենք այսօր էլ թե հետագայում էլ ինչքան որ կհասցնենք, բոլոր կետերը մանրակրկիտ բառ առ բառ սերտելու ենք, համեմատենք, որպեսզի ոչ թե ուղակի խոսք լինի, ասեցինք, անցանք, ցանկացած մարդ կարողոր գալ, ցանկացած խոսք ասելու անցնել, բացարձակ մեր նպատակն է Սուրբ Գրքով ապացուցել, պիտի փորձենք ապացուցել այս ճշմարտությունը։ Մի համատություն եմ ուզում անել, ժամանակին, երբ որ ես որոշել էի շատ տարիներ առաջ հայտնության սերտողությամբ զբաղվել, քանի որ հայտնությունից կարելի ասել ոչինչ չգիտեի կամ գրեթե ոչինչ չգիտեի, շատ տանջվում էի, շատ էի ուզում հասկանալ, կարծում եմ տարածված բան եմ ասում, շատերի հետ կատարվել է կամ առաջիկայում կլինի, եթե նոր հավատացյալներ եք։ Եվ այսպես պատեպատ ինձ տալով շատ աղոթքներ էի անում տիրոջը, խնդրում էի, որպեսզի այս զգում էի, թե ինչքան գաղտնիքներ, ճշմարտություններ կան Աստվածաշնչում, հայտնության գրքում, ինչքան խորհուրդներ կան փոխաբերական իմաստով եւ այլ իմաստներով, եւ ես ոչինչ չեմ հասկանում, ինձ համար մի խառը խճանկար էր, երբ որ ընթերցում էի։ Եվ երբ որ առաջի անգամ հանդիպեցի Հովանես եղբոր սերտողություններին, սերտողաշարքին կապված հայտնության հետ, այսպես ուրախությամբ լսում էի, և պիտի խոստովանեմ, թե ինչ եզրակացություն արեցի։ Առաջի երկրորդ, երրորդ նյութերը լսելուց այնտեղ Հովանես եղբայրը այսպիսի մի բան ասեց, ասեց, սիրելիներ, սա շատ հեշտ է, ես իհարկե հավատացի իրեն, որ ինքը ամբողջ այդ ճշմարտությունները ինքն իր համար սերտել է, հասկացել է, բայց կարծես թե չհավատացի, որ դա հեշտ է, մտածեցի, դե երևի մի փոքր այսպես է ներկայացնում, որպեսզի իրեն ցույց տա ավելի այսպես հզոր քարոզիչ կամ Սուրբ Գրքի մասնագետ, բայց երբ որ ամբողջ սերտողաշարքը իր հետ անցա հերթով ընթերցելով, ժամանակը շատ էր, բայց հեշտ էր, իրապես հեշտ էր, սիրելիներ, բացվեց։ Հասկացա, որ հայտնությունը այնպիսի մի գերք չի, որ առանցին վերցնես, հայտնություն բացես, կարդաս առաջի համարից վերջին համարը եւ վերջ, ամեն ինչ պարզ է, ոչ, նույն հայտնությունը գրված է հին մարգարեությունում, պետք է սերտես Եսայի մարգարեություն, պետք է սերտես Երեմիայի մարգարեություն, պետք է նոր կտակարանը, այսինքն ամբողջ աստվածաշնչով պետք է մի լուրջ ճանապարհ անցնես, սա միայն հայտնության համար կրկնում եմ, եւ որ վերջում գոնե ասես մի 80%-ով ես հասկացա ինչ է հայտնությունը, որ ժամանակների համար է գրված, ժամանակագրության մեջ, որպեսզի կողմնորոշվեմ, մեկը մյուսի հետ չխառնեմ եւ ամեն պատկեր իր տեղն լինի, ամեն ասած իր նպատակին հասնի։ Տեսա, որ իրապես հեշտ է, բայց մինչեւ դա չանեմ, ես երբևիցե չէի իմանա, կանցներ տարիներ, մեկ տարի, երկու տարի, հինգ տարի, տաս տարի, և այդպես էլ ես կմնայի, ընդամենը մի երկու բան գիտեի, ինչը որ շատ պարզ է, ինչը փոխաբերական իմաստով չէ, կկարդայի, նորից կիմանայի այս փոքրիկ ճշմարտությունները, և որպեսզի արդարացնեմ իմ վիճակը, ինչ կասեի, ինչպես շատերն են անում, դե կասեի, դա բարդ է, ամեն մեկին տրված չի, և այլն, և այլն, և այլ, մի գուցե դա իմը չի, բայց պարզում է դա բարդ չէ, պարզ է ամեն մեկին էլ տրված է, բայց ձև գոյություն ունի, եթե ամեն մեկը այս ձևով անում է, նշանակում է, կգա օրը իր ժամանակին դու այս ամեն իմաստը կհասկանաս։ Հիմա նույնը կապված այս հարցի հետ, սիրելիներ, լեզուների թեման, այո, այնպես չէ, որ մեկ տող գրած է, դու վերցնես այս թեման կարդաս եւ ասես պարզ է, ցավոք սրտի, ինչպես արվում է շատ մարդկանց կողմից, որ չես կարող այդ քայլը վերագրել որպես լուրջ մարդու քայլ, որպես մեծահասակ մարդու քայլ, առավել եւս որպես լուրջ հոգեվոր մարդու կայ, որովհետեւ ավելի շատ մանկական մոտեցման է նման այս մոտեցումը, որ մեկ տող վերցնել, վազել, կրկնել այդ տողը եւ չտեսնել, թե այդ տողը ում համար է գրված, ինչ պարագաների համար է գրված, ինձ վերաբերվում է, թե չի վերաբերվում, այսօր կա, թե չկա, եւ նմանատիպ շատ կարեւոր հարցեր։ Ուրեմն սա առաջի տեսակետը, որ պետք է փորձենք ապացուցել, որը ասում ենք, որ Սուրբ Գրային տեսակետ է, Սուրբ Գիրքը հենց սա է ասում, ուրիշ բան հստակաբար չի ասում։ Երկրորդ տեսակետը, մի գուցե այդ պարգևները կան նաև մեր օրերում, բայց մենք չգիտենք, այսպիսի տեսակետ կա, սիրելիներ, ցավով պիտի ասեմ, ինչու համար, որովհետև այս տեսակետը գործում է նաև շատ բազում ճշմարիտ եկեղեցիներում, շատ հավատացյալներ գիտե ունեն հենց այսպիսի տեսակետ կապված օտար լեզուների պարգևի հետ, նաև ցավոք սրտի ունեն շատ առաջնորդներ, շատ քարոզիչներ, բայց սիրելիներ, պիտի ասեմ, որ ինչպես ուզում եք ուսումնասիրեք, ինքներդ սերտեք, խորացեք,
պարզեք, թե այս տեսակետը որտեղից է առաջանում։ Այս տեսակետը առաջանալու միակ պատճառը Աստվածաշունչի մեջ, ինչ որ հիմա ասում ենք առաջի տեսակետի հետ կապված, ճիշտ դրա հակառակը, լավ չընկղմվելու արդյունքում է առաջանում։ Երբ որ ամբողջությամբ չես խորանում, այս նյութը քեզ համար չես պարզում, լսում ես ինչ որ մի տեսակետ, ինչ որ մի բացատրության ձև, որոշում ես դա որդեգրել, այդ ժամանակ քեզ դա հոգ է հարազատեցվում կամ հավանական է թվում, վերցնում ես և այսպես տանում ես, հետո հանդիպում ես, տեսեք, օրինակ շատերը, գալիս են այսպիսի եկեղեցիներ, որտեղ սրա այս նյութի մասին սովորեցվում, ուսուցանվում և կարոզվում է այս ձևով։ Ընդունում և որդեգրում են այս տեսակետը, այո վերցրեցին այս տեսակետը, բայց գնալով տուն չեն կարդում, ընթերցում, որպեսի իրենք նորից պարզեն, արդյոք այս տեսակետը արդարացված է Սուրբ գրքով, թե ուղղակի լավներ հավանեցինք, արդյոք Սուրբ գիրքը հենց է սովորեցնում, այս գործողությունը չանելով, մնում են այս դիրքորոշման մեջ, այնքան ժամանակ, մինչև օրերից մի օր հանդիպում են մեկ այլ անձնավորության, որը մյուս հարանվանությունից է, որը հակառակ ձևով է սովորեցնում, և այդ ժամանակ հանդիպելով նման մարդու կամ նման մարդկանց, անդադ լսելով նման մեկնաբանություն, այստեղից են ասում այնտեղից, դու սկսում ես մտքափոխվել, քեզ թվում է սպասիր, միգուցե սխալվել եմ, բայց այս մարդիկ ճիշտ են ասում, գրված է, չէ՞, օտարլեզներով պիտի խոսես, հենա խոսում են, գրված է, մարդիկ էլ խոսում են, հո իրենցից չեն հնարում, և սկսում ես նորից կշերքը թեքվում է մյուս կողմ, այստեղ գերակշռել մյուս կողմից, պատճառը որն է, որտև նորից տուն գալով չես ստուգում Սուրբ գրքով Բերիայի հավատացյալների նման, որ Պողոս առաքյալի նման մեկին իրենք ստուգում են և շատ ճիշտ էին անում։ Նորից մնում ես այս վիճակի մեջ և մի քիչ այսպես, մի քիչ այնպես ունենում ես այս դրսևորումը, սրան նաև օգնում է այն հանգամանքը, որ բոլորն էլ լսել են կամ կարդացել են իրենք էլ, որ Աստծո խոսքի մեջ Աստված շատ խիստ ձևի է մեղադրանք առաջարկում, մեղադրանք տալիս այն մարդուն, ով որ Սուրբ Հոգուն պիտի հայհոյի, Սուրբ Հոգու հայհոյության մասին լսում են, կարդում են մարդիկ, հավատալով վախենում են, զգուշանում են, բայց կրկին անգամ լավ չեն պարզում, թե ինչ է Սուրբ Հոգու դեմ հայհոյությունը, մտածում են, չլինի թե այդ վախնել է ազնում, չլինի թե ես սխալվեմ, այս մարդկանց պես մտածեմ կամ այն մարդկանց պես, պարզվի սրանք սխալ էին, նրանք ճիշտ էին, կամ վերջում պարզվի հակառակը, և ես Աստծո առաջ դատապարտության արժանանամ, և օրերից մի օր Աստված ինձ մեղադրի Սուրբ Հոգու դեմ հայհոյելու համար, դրա համար ավելի լավ է ես չխառնվեմ, սրանք խոսում են, թող խոսեն, նրանք չեն խոսում, թող չխոսեն, ես սրանց էլ կընդունեմ, նրանց էլ կընդունեմ, իրենց հետ կխոսեմ, իրանց տեսակետը կվերցնեմ, սրանց հետ կխոսեմ, այս մարդկանց տեսակետը կվերցնեմ, սա ներողություն բառից համար պետք է խոստովանենք, որ մի քիչ գաղճ մոտեցում է և շատ սխալ մոտեցում է, և որ ամենակարևորն է, բացարձակ Սուրբ գրային մոտեցում չէ։ Եթե Սուրբ գիրքը մի բան ասում է, մեզ խավարի մեջ չի թողնում, սիրելիներ, անպայման իր բացատրությունը կամ դրա ներքևի տողերում կամ ուրիշ գլուխներում Աստված հնարավոր չի, որ չբացատրի, եթե չբացատրեր, միանշանակ ինքը չեր ասի այդ մասին, եթե ինքը խոսում է այդ մասին, նշանակում է դրա բացատրությունը կա, իսկ եթե մենք դեռևս չենք հանդիպել այդ բացատրությանը, դա նշանակում է, որ մենք չենք հանդիպել, այսօր չենք հանդիպել, վաղը կարող ենք հանդիպել, եթե ցանկություն ունենք, այսօր էլ կհանդիպենք, այնպես որ պետք է փտրտել և գտնել, և այս տեսակետը ճիշտ տեսակետ չի, որ ընդունում են այս վիճակը, սա ասելով նկատի չունեմ տվյալ ձևի մտածող մարդկանց չընդունել, նկատի ունեմ այդ մարդկանց առաջ քաշած բացատրությունը չընդունել, և ինքներս հասկանանք, թե ինչպես է, և մեր կողքիներին էլ, որպեսի ճշմարտությունը սովորեցնեն, քրիստոնյան պարտավոր է ճշմարտությունը իմանալ մեկ, ցանկացած հարցի հետ կապված, և երկրորդ այդ ճշմարտությունը իր կողքինին սովորացնի, սրա համար սիրելիներ, շատ մեծ պատասխանատվություն կա բոլոր քրիստոնյաներին, մենք ունենք պատասխանատվություն, և ոչ մի արդարացում չկա այն մարդու համար, որ օրերից մի օր վերջում պիտի կանգնի Աստծո առաջ ասի, դե գիտես ինչ, ես չգիտեի, իսկ ինչու չգիտեիր, եթե գրքումը գրած էր, եթե բազում մարդիկ սովորեցնում էին, եթե ճշմարտության խոսողները խոսում էին, այդ դեպքում խնդրում եմ ասա սիրելի քույրս կամ եղբայրս, ինչի դու չգիտեիր, միգուցե դու չուզեցիր իմանալ, միգուցե դու ալարեցիլ դրան հատուկ ժամանակ տրամադրես, նստես օրեկան այսքան սերտողություն անես, ամսվա մեջ այսքան սերտողություն, և օրերից մի օր հստակ իմանաս մեկ, դու կորտնվես, ինքդ քո ճիշտ ճանապարհը ավելի ուղիղ կլինի, և մանավանդ կարող ես կողքինից սովորեցնել, քանի որ սա ամեն մեկիս ամեն առաջնային ոսկյա պարտականություն է, որ մեր կողքինին Աստծո խոսքը
խոսենք։ Այնպես որ այս դիրքորոշումը ասեցինք, թե ինչի պատճառով է առաջանում, սիրելիներ։ Եվ երբ որ այսպիսի դիրքորոշում ունեցող մարդիկ բեմերից քարոզում են, սրա վատ կողմն էլ նա է, սիրելիներ, քանի որ իրենք էլ հստակ չգիտեն, իրենք քարոզում են այսպես, քանի որ իրենք իրենց համար հստակ չեն պարզել։ Տեսեք, այս նույն մարդը դուրս է գալիս բեմ ուրիշ թեմայով, մեկ այլ թեմայով, ասենք հարության թեմայով, փրկության թեմայով, մկրտության թեմայով, դժոխքի դրախտի թեմայով եւ ուրիշ նմանատիպ թեմաներով, երբ որ ինքը հստակ գիտի, շատ հստակ ուսուցանում է, շատ լավ սովորեցնում է, այնպես որ հարցեր չի առաջանում։ Ինչու համար? Որովհետեւ ինքն էլ հստակ գիտի, ինքը ոնց որ լավ հասկացել է, այնպես էլ լավ բացատրում եւ փոխանցում է, բայց այս հարցը ինքը դեռևս չի հասկացել եւ ավելի լավ է այս հարցի շուրջ չխոսի, քան թե խոսի այսպես, կարելի ասել, լղոզելով այդ պատկերը եւ այս լղոզելով պատկերն էլ բացասական ազդեցություն ունեն լսողների վրա։ Ինչու? Որտեվ այն մարդիկ, ովքեր ունեն նույն այսպիսի դիրքորոշում, երբ որ նրանք լսում են, որ քարոզիչը բեմից այսպես է խոսում, կարծես այդ խոսելով կնիք է դնում, հաստատում է այս մտքի վրա, որ տեսեք, ես էլ եմ այսպես մտածում եւ սա նորմալ է։ Այնպես որ սրա մեջ հոգեվոր ճշմարիտ աճ չկա, այլ կա հակառակը, որը խոչընդոտում է այս վիճակը հոգեվոր աճին Աստծո մեջ խորանալուն։ Բայց մեր հիմնական գլխավոր նյութն է երրորդ կետի ուսումնասիրությունը, որն է խարիզմատական տեսակետը, որ ասում է, այո, պարգևները կան, գործում են, միշտ էլ եղել են, այսօր էլ կան, այսօր էլ են գործում, ճիշտ այնպես, ինչպես առաքելական շրջանում, եւ մեզանից շատերն էլ ունեն այդ պարգևները։ Հիմա, սիրելիներ, մենք պետք է այս հարցին մի քանի տեսանկյունից, ես փորձել եմ բոլոր տեսանկյուններից մոտենալ եւ ջանալու եմ, որ այդպես բացատրեմ ձեզ, որպիսի չլինի, թե վերջում մի տեղ բաց թողնենք եւ ինչ որ մեկն ասի, տեսեք, եղբայրներ կամ քույրեր, օրինակ այս տեսանկյունից գալուց ուրիշ պատկեր է, բոլոր կողմերից պիտի գանք, եւ առաջնայինը, որ պիտի սկսենք, ուզում եմ, որ սկսենք հետեւյալ կերպ։ Ենթադրենք, այդ մարդիկ ճիշտ են ասում։ Ենթադրենք, իրենց տեսակետը ճիշտ է, այո, այդ պարգևները կան, այսօր էլ կան, գործում են եւ իրենք էլ ունեն եւ գործածում են, ինչը կարծում եմ շատերս էլ տեսել ենք նման երևույթ կամ գոնե լսել ենք։ Այս տեսանկյունով պիտի գանք։ Ենթադրենք, ուրիշ կերպ ասեմ, մենք ապրում ենք առաջի դարում, այո, պարգևները գործում են, առաքելական շրջանում ենք ապրում, բայց կան մարդիկ, ում կողմից գործած պարգևների այս ձևը մեղմ ասած կասկածի տեղիք է տալիս։ Հիմա մենք պիտի քննենք, տեսնենք, արդյոք այդ գործածման ձևը, արդյոք այդ մարդիկ ճիշտ են ասում, թե չէ, արդյոք նրանց ասածը արդարացվում է Սուրբ գրքով, թե ուղղակի ինչ-որ մի բան ասում են։ Հիմա մենք դրա համար ուզում ենք հենց այս տեսակյունից մոտենանք, որպեսզի չլինի, թե սկզբից ասենք, այդպիսի բան չկա, եւ փորձենք միայն մեր տեսակետը պաշտպանել, ոչ ավելի իրենց շանս չտալու համար հենց իրենց տեսանկյունից պետք է մոտենանք։ Ուրեմն ուզում եմ նաեւ հենց սկզբում ասել մի կարևոր բան, որ սա միշտ հիշենք։ Պարգևները, սիրելի քույրեր, եղբայրներ, կապ չունի ինչ պարգև է, բոլոր հոգևոր պարգևները, որոնք գրված են, որոնք նկարագրված են Սուրբ գրքում, որոնք եղել են եւ հիմա էլ կան, այն պարգևները, որ հիմա էլ կան, բոլորը պետք է համապատասխանեն Սուրբ գրքի գրվածին։ Ինչ պարգև ուզում է լինի, ուզում է լինի քարոզիչի պարգև, ուզում է լինի ավետարանիչի պարգև, ուզում է լինի ուսուցչի պարգև, ցանկացած պարգև, եթե կա, եթե մեկը ունի, դա գործադրում է, մենք դա պիտի համեմատենք Սուրբ գրային չափանիշներին, այսինքն տվյալ պարգևը պետք է չափվի Սուրբ գրքով, իր գործածելու ձևը, իր գործածելու ժամանակը, ամբողջությամբ ինչ որ կա իր հետ, պետք է համապատասխանի Սուրբ գրային բոլոր չափորոշիչներին, այլապես մենք կարող ենք չընդունել այդ պարգևը։ Եվ ասեմ ավելին, ոչ թե կարող ենք չընդունել, մենք պարտավոր ենք չընդունել, սիրելիներ։ Ինչու համար? Որովհետև պարգևները, երբ որ մանրակ մասը նկարագրված է Սուրբ գրքում, նկարագրված է երկու կարևոր նպատակի համար, այդ նկարագրությունը ծառայում է հետևյալ նպատակներին։ Նպատակ առաջին, որպեսզի տեղյակ լինենք, որ այսպիսի բան կա, իմանալով պարզենք ինքներս մեր մեջ մեր պարգևը, որը որ Աստված ամեն մեկին շնորհում է, հազար անգամ խոսվել է այս եկեղեցում, սովորացվել է, գիտենք, որ առանց պարգևի քրիստոնյա չի լինում, որովհետև բոլորին Աստված կանչում է ծառայության եւ ամեն մեկին իր ծառայության համապատասխան, ինչպես ինքն է կամենում, տալիս է համապատասխան պարգև։ Որպեսզի ճշտենք մեր պարգևը կամ մեր կողքինի պարգևը,
Միգուցե դու կողքինիդ մեջ ավելի շուտ նկատես իր պարգևը, դեռևս ինքը չի նկատել, եւ իրեն հուշես, ասես սիրելի քույրս, եղբայրս, ես տեսնեմ, որ դու այսպիսի հիանալի պարգև ունես, Աստված քեզ տվել է, աղոթիր դրա շուրջ, որպեսզի Աստված էլ քեզ օգնի, ուժ եւ զորություն տա, իր նպատակին ծառայես։ Իսկ պարգևները գիտենք, ինչ նպատակի են ծառայում։ Բոլոր պարգևները բացառապես ծառայում են Աստծո փառքի համար, եկեղեցու շինության համար, այսինքն որ հավատացյալները լեցվեն, հավատքով, զորությամբ ամրապնդվի եկեղեցին, ավելի ուժով, ճշմարտությամբ Աստծուն ծառայի։ Եվ երբ որ այս ամենը կատարվեց, ինչ է լինում, փառավորվում է Աստված, որտեղ Աստված փառավորում է ճշմարտությունից, եւ երբ որ իր կամքը կատարվում է ճշմարտությամբ։ Այնպես որ տեսնում ենք, որ ասացինք, որ բոլոր նայելու ենք այսպես, այսպիսի չափիչով պիտի չափենք բոլոր պարգևները, համապատասխանում են սուբգրային չափանիշների, թե ոչ։ Եվ ենթադրելով այսպես, այսպես առաջնորդվելով, պիտի քննարկենք այս պարգևը, հաշվի առնելով մի քանի սիրելիներ, հաշվի առնելով մի քանի կարևոր բաներ, այդ հանգամանքները եթե հաշվի չառնենք, դրանք ուղղակի չափորոշիչներ են, մենք չենք կարող ճիշտ շարժվել։ Եվ միայն այդ չափորոշիչների միջոցով կարող ենք ասել, որ քննեցինք մեկ և երկրորդը ճիշտ քննեցինք։ Ուրեմն, օտար լեզուների հետ կապված, նախ ասենք, որ սիրելիներ, օտար լեզուների այս երևույթը, որ նկարագրված է սուրգրքում, հրաշագործ երևույթը, գոյություն ունի ոչ միայն քրիստոնեության մեջ, շատերը տեղյակ կլնեք, շատերն էլ միգուցե ոչ, ոչ միայն քրիստոնեության մեջ է, որ եղել է հրաշքների միջոցով օտար լեզվի պարգև, այսինքն մարդը չգիտի լեզու, ակնթարթորեն իմացավ և խոսեց։ Այս երևույթը հենց հիմա մեր օրերում և մինչև մեր օրերը գործել է մի քանի, մանավանդ մի քանի, մասնավորապես հեթանոսական կրոնների մեջ, հատկապես պիտի նշեմ հինդուիզմի մեջ և մուսուլմանության մեջ։ Տեսել եք հինդուիզմի հետևորդ կամ մուսուլման, որ օտար լեզվով խոսում է։ Եթե չեք տեսել, կտեսնեք, տեսանյութով ես ներկայացնելու եմ, կա այդպիսի երևույթ, սիրելիներ։ Եվ մի նուրբ բան էլ կա, ենտեղ էլ կան սուտ խոսող լեզուներ, պատկերացրեք, այսինքն մուսուլման, մենք գիտենք, որ դա Աստծուց չէ, մուսուլմանը մեր Աստծու հետ կապ չունի, դա ծառայում է Դևին, ինքը գիտի, թե ճշմարիտ Աստծուն է ծառայում, բայց մենք գիտենք, թե ինքում է ծառայում, և այդ խոսողը խոսում է Դևի հոգով, բայց այնտեղ էլ կան մարդիկ, շարլատաններ, որոնք այդ Դևի հոգին էլ չունեն, իրենք իրենցից ինքնահանար հնարում են և խոսում են ցույց տալու համար, իբր թե այդ շրջանակներում, այդ չակերտավոր հոգևոր շրջանակներում հատուկ մի մարդ է, հատուկ մի մեկը հոգով լեցված, Աստծուն շատ ավելի մոտիկ, Աստծո օծյալ, իրենք ինչպես իրենք են սիրում իրենց անվանել։ Այնպես որ հաշվի առնենք, որ այնտեղ էլ կա թե իրականը, թե իրականի կեղծը, ոչ իրականը։ Մուսուլմաններն են խոսում, հինդուիզմն է խոսում, օտար լեզուների խոսելու բազում դեպքեր գրանցվել է այն ժամանակ, երբ որ մարդուն հիպնոզիստը քնացրել է կամ ինչ-որ էքստազիկ վիճակի մեջ է գցել, անբացատրելի է, ոչ ոք չի կարող բացատրել, թե ինչպես է տեղի ունենում, իրապես, որ այդ մարդը, որը տվյալ լեզվանտանիքի հետ բացարձակ կապ չունի, բայց սկսել է խոսել։ Ուրեմն հաշվի առնենք այս կարևոր երևույթը, որ միայն քրիստոնեության մեջ չի, որ նկարագրված է, աշխարհում կան բազում այսպիսի երևույթեր, որոնք գործում են հենց հիմա էլ կա։ Սա ինչ է ցույց տալիս, սա ցույց է տալիս, որ եթե մեկը հիմա օտար լեզվով խոսում է, սա դեռևս չի նշանակում, որ ինքը Աստծուց է, դեռ պետք է պարզենք որտեղից, այո, ինչ որ մի տեղից է, կամ ստում է, կամ ինչ որ մի տեղից, բայց պետք է պարզենք, ստում է կամ որտեղից, այնպես չի, որ տեսանք եւ վերջ գուրորեն։ Եթե ինչպես մեկը գա մեր մոտ, ասի, ես Հիսուսին եմ պաշտում, վերջ, գնաց, մենք կարող ենք հաստատ եզրակացնել, որ այդ մարդը քրիստոնյա է, ոչ, պետք է այդ մարդուն խոսացնենք, տեսնենք, ընդունում է սուրգիրքը, թե չի ընդունում, ընդունում է մասամբ, թե ընդունում է ամբողջությամբ, ապրում է Աստծոս, թե չէ, պետք է իր հետ ապրենք, եւ այլն, եւ այլն, ասինքն կան ձևեր չափորոշիչներ, որոնց միջոցով հնարավոր է այս կամ այն հարցը պարզել։ Հիմա տվյալ պարագայում մեր չափորոշիչների մասին ենք խոսում, և նշում եմ ամենակարևոր չափորոշիչները, որպեսզի հաշվի առնենք, տեղյակ լինենք, որ կոնկրետ օտար լեզուներից ենք խոսում, այո, օտար լեզուներից, կա նաև այս երևույթը ուրիշ կրոններում։ Եվ սուրբգիրքում ուզում եմ երկու համար ընթերցել, ցույց տալու մի ուրիշ ևս կարևոր հանգամանք, կոնկրետ այս մի համարում չի խոսում պարգևի մասին, խոսում է պատգամի մասին, բայց տեսնում ենք, որ գոյություն ունի այսպիսի երևույթ,
Աստված պատգամ կամ պարգև երբ որ տալիս է մարդուն, իտ արդյունքում նպատակ իրեն ծառայելն է։ Ինքը պահանջում է տվյալ բանը անել ճիշտ այնպես, ինչպես ինքն է ասում։ Երբ որ ճիշտ այնպես ես անում, որ ինչպես ինքն է ասում, քո արածը ծառայում է իր ճիշտ նպատակին։ Իսկ երբ որ չես անում այդպես, օրինակ, Կայենը միշտ ասել եմ եւ ելի կասեմ, սա ինձ համար հրաշալի օրինակ է։ Կայենը նույնպես տեսավ, որ Աբելը զոհ է մատուցում, ինքը տեղյակ էր այս ամեն ինչից, ինքը տեղյակ էր այդ վարդապետությունից, իրենց ժամանակվա վարդապետությունը դա էր, որ պիտի գառնուկ զոհաբերեր, ինքն էլ որոշեց զոհաբերի։ Զոհաբերի, ում զոհաբերի, Աստծուն, բայց ինչպես զոհաբերի, նույն այն ձևով ինչպես Աբելն արեց, ոչ, իր գոռոզությունը, իր եսը թույլ չտվեց, ինքը ուզեց անի իր ձևով, որն էր իր ուզած վարդապետությունը, իր մտածածը, իր բերքի պտղից, Աստված ընդունեց, ոչ, Աստված Աբելին ընդունեց, Կայենին մերժեց, շատ գրքերում գրված է, ինչպես նաև օրիգինալում, ատեց խոսքը, որը Աստուծո, տեսնում ենք, թե ինչքան կտրուկ է Աստված ասում, այս բառը հենց այնպես չի, սա սուր բառ է, կոպիտ բառ է օգտագործված, որի մեջ նաև կա մեծ զգուշություն, որպեսզի լսողը տեսնի և հանկարծ երբևիցե այդ սխալը չկրկնի։ Ուրեմն, այս տեղերը, որ պիտի կարդամ, ասեցի, որ միայն պարգևին չի վերաբերվում, մի տեղը պարգև է, մյուս տեղը խոսում է պատգամի մասին, այսինքն Աստված պատվերի մասին, պատվիրել է այս կամ այն բանը անել, բայց անել այնպես, ինչպես ինքն է ասում։ Առաջի Կորինթացի 10-րդ գլխի 23-րդ համարն եմ ուզում կարդալ ձեզ համար, որ ասում է հետևյալը. Բայց ես ասում եմ, թե այն, ինչ հեթանոսները զոհում են, դևերին են զոհում, և ոչ թե Աստծուն, իսկ ես չեմ կամենում, որ դուք հաղորդ լինեք դևերին։ Տեսեք, այստեղ զոհաբերության մասին է խոսում, հեթանոսները ինչ են ուզում անել, զոհաբեր են, ինչպես քրիստոնյաները, բայց եթե չեն անում այնպես, ինչպես քրիստոնյաները, իրենց զոհացը Աստված չի ընդունում և դևերին է զոհաբերում։ Հիմա ուզում եմ ընթերցել նաև 12-րդ գլխի 1-2 համարները։ Արդ ինչ վերաբերվում է հոգևոր պարգևներին, եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք, չի ուզում, որ մենք բոլորս անտեղյակ լինենք։ Դու գիտեք, թե երբ հեթանոս էիք, այս անխոս կուրքերի մոտ էիք տարվում և ինչպես որ առաջնորդվում էիք։ Անխոս կուրքերի մոտ սիրելիներ գնում էին ինչ նպատակով, ուղղակի որ կուրքերին տեսնեին կամ ժամանցի համար, ոչ, այդ կուրքերին աղոթում էին որպես Աստված, այդ կուրքերին փառավորում էին որպես Աստված և զոհաբերում էին որպես Աստված։ Տեսեք, այսինքն այսօր շատ ենք, չէ՞ լսում արտահայտությունը, մենք երբ որ խոսում ենք հեթանոսների հետ, մեզ ինչ են ասում, ասում են, մենք էլ մեր Աստվածը ունենք, եղբայր ջան կամ քույր ջան, դու քո Աստծուն ես հավատում, ես էլ իմ Աստծուն եմ հավատում, այսինքն ինքը հավատում է Աստծուն և ուզում է հավատալ, բայց ոչ թե այն Աստծուն, որը Սուրբ Գրային է, որը դու պատմում ես իրեն, այլ իր իմացածը, որը որ իրեն հաճելի է, որը որ իրեն թվում է ճշմարիտ, բայց իրականում տեսնենք, որ դա դևերին է, Աստված ասում է, և իրական Աստված չի ընդունում նրանց, նրանք երբեք Աստուզավակ չեն կարող լինել, քանի դեռ իրենց այս վիճակի մեջ են։ Այս երկուսը շատ կարևոր է և հաշվի առնենք, սիրելիներ, հիմա ուզում եմ կոնկրետ մի քիչ անդրադառնանք օտար լեզու այս ասվածի մասին, միգուցե նախորդ ներողություն եմ խնդրում, այսօր չհասցնենք էլ տեսանյութից դիտենք, որտեվ տեսանյութը մոտավորապես 15 րոպե հետևում, չէի ուզի, որ ընդհատումներով նայենք, քանի որ ինքը շատ կարևոր է, որ սկզբից մինչև վերջ միանգամից դիտվի, ինչքան կհասցնենք, կհասցնենք, առաջ Աստված։ Ուրեմն օտար լեզու ասվածը ինչ է սիրելիներ, օտար լեզու երկու բառից բաղկացած բառակապակցություն, որը լուրջ իմաստ է փոխանցում մեզ։ Նախ ինչ է լեզուն, լեզուն բոլորս գիտենք ինչ է, խոսքը օրգանի մասին չէ, խոսքը այդ փոխհարաբերության միջոցի մասին է։ Աստված մարդուն ստեղծել է ասուն, ասուն այսինքն խոսող, էյակ, որը ունակ է խոսելու, և ստեղծել է ուրիշ շատ էյակներ, որոնք կենթանական աշխարհ են, կոչվում են կենթանիներ, նրանց անվանում ենք անասուն, այսինքն չէ խոսքան, իրենք ունակ չեն խոսելու, իրենք փոխհարաբերվում են ուրիշ ձևերով, ժեստերի միջոցով, հոտառության միջոցով, հիմնականում բնազդի միջոցով, իսկ մարդը, քանի որ ինտելեկտուալ էյակ է, ինքը ունի
կամքի դրսևորում, իր ամբողջ մտածածը, իր ներաշխարը, հասկացածը, պատկերացրածը փոխանցվում է ինչի միջոցով, լեզվի միջոցով, խոսքի միջոցով, որը մի հրաշալի պարգև է, շատ ժամանակ մենք մտածում ենք, թե այսպես էլ պիտի լիներ, սա մի մեծագույն հրաշք է, որ Աստված մարդուն այնպես սիրեց, այս մեծագույն պարգևը կարող ենք այսպես ասել, մարդուն տվեց, որ մարդը լինի ասուն էակ, որ կարողանա խոսքի միջոցով, խոսք դիալեկտի միջոցով, որ կոչվում է դիալեկտ, հունարեն հիմքի բառից է եկած, փոխհարաբերության միջոց է, օտար լեզու, սիրելիներ, բոլոր մարդիկ, աշխարի բոլոր մարդիկ, բոլոր ազգերը, նույնիսկ նրանք, որ ազգեր չեն, ժողովուրդներ են, ունեն իրենց սեփական լեզուն, սեփական լեզուն կոչվում է մայրենի լեզու, բոլորս գիտենք, դպրոցում անցնում ենք այս սկզբից, ամեն մեկը անցնում է իր մայրենի լեզուն, ճիշտ է, հիմա մայրենի լեզուն, ոնց է մարդը սկսում լեզվին տիրապետել, երբ որ երեխան ծնվում է, նա դեռևս ունակ չի ընդհանրապես խոսելու, բայց քանի որ Աստված խոսող էակ է ստեղծել մարդուն, հասկանում ենք, որ խոսքի նախապաշարումը մարդու մեջ դեռ արդեն կա, այսինքն նախախնամությամբ Աստված դրել է մարդու մեջ այս ունակությունը, որը ֆիզիկական մարմնի պատճառով դեռևս չի գործում, մարմինը պետք է առողջանա, տեսեք երեխաները, երկու փոքրիկ բալիկները, դեռ պուճուրեն, քանի ամս է կանան ընդամենը, չեն խոսում, վաղը մյուսօր պիտի խոսեն, բայց նախախոսելու փուլը ինչպես է կոչվում, սիրելիներ, երբ որ դեռ չեն խոսում, բայց արդեն փորձում են խոսել, դրան մենք անվանում ենք բլբլացնել, ճիշտ է, ինչ է բլբլացնելը, բլբլացնելը իրական խոսքի իմիտացիա է, բլբլացնել կարող ես անել թե դիտմամբ, թե երեխաները ենթագիտակցորեն իրենք դիտմամբ չեն անում, իրենք փորձում են խոսել, այսինքն ինքը միգուցե որոշ բաներ լսում է, բայց քանի որ իր մոտ զարգացած չի թե լսողական ապարատը, թե խոսակցական ապարատը, ինքը ինչ որ ուզում է խոսի, արտահայտվում է բլբլոցի միջոցով, բլբլոց ինչու ենք ասում, որովհետև ինքը իրենից խոսք չի ներկայացնում, ինքը նման է խոսքի, բայց խոսք չի, մենք հստակ հասկանում ենք, որ սա բլբլոց է, և ինքրա մեջ իմաստ չկա, դրա համար ցանկացած տեսակի բլբլոց, բնականաբար մենք ինչպես ենք ընկալում և ընդունում, տեսեք բլբլում են, ժպիտով ուրախությամբ, մեր մեջ ուրախություն է առաջացնում, և սա շատ լավ է, փառք տիրոջ, բլբլալ կարող եմ ոչ միայն երեխաները, սիրելիները, օրինակ գինևցած տղամարդը, գինովցած մարդը, ուզում եք ինք կամ տղամարդինի, առողջ մարդ, որը խոսելուն տիրապետում է, որը արդեն բազում տարիներ խոսում է, բայց երբ որ գինովցած վիճակի մեջ է գտնվում, գինովցած վիճակը ինչով է ազդում մարդու վրա, թմրում են մարդու նյարդային համակարգը, մարդը չի կարողանում արդեն ստապ վիճակի պես գործադրել իր մարմնի օրգանները, ազդել իր ապարատի վրա, միտքը փոխանցի լեզվին, չի կարողանում հստակ կատարվել, նույնիսկ քայլել չի կարողանում, ճիշտ է գինովցած մարդը, այսինքն բոլոր գործողությունները իր մոտ դրսևորվում են կիսատ պրատ թերի սխալ վիճակով, քայլել է, լսել է, խոսում ես, լավ չի լսում, անդադ հարցնում է, ինքն է խոսում, դու բան չես հասկան, բլբլում է, բայց նորից ծիծաղում ենք մենք, չէ, և չենք էլ հասկանում, թե ինչ է ասում, բլբլեոցը նաև վերագրվում է մի քանի ուրիշ դեպքերում էլ, օրինակ քնի մեջ եղած մարդը, որ որոշ առումով նման է գինով ցածին, կրկին չեն գործում այդ կարևոր օրգանները 100%-ով չեն գործում, ննջած վիճակում են, երբ որ երազի մեջ մի բան է խոսում, բոլորս էլ տեսել ենք, չէ, մեծ կամ փոքր, ինքը բարերը կիսատ պրատ է ասում, եթե նույնիսկ ուզում ես հասկանալ, պետք է այսպես լարվես, սերտես իր ասածը, որպեսզի հասկանաս, թե ինչ ասեց, կամ գոնե ում անունը տվեց, այսինքն այս վիճակը ինչու եմ այսքան մանրանում, հիմա պարզ կլինի, որ կոչվում է բլբլոց, հիմա սիրելիներ, օտար լեզու, այսինքն լեզու, որ մերը չէ, օտար լեզուին ուրիշ կերպ կարող ենք անվանել նաև աստվածաշնչում էլ, որպես հոմանիշ ձևի, ասվում է այլ լեզու, օտար լեզու, բացի մայրենի լեզվից, մենք նաև մեր ուսումնական հաստատություններում, դպրոցում կամ հետագայում բուհերում, ովքեր սովորում են, անցնում են օտար լեզուներ, ճիշտ է, օրինակ ես բացի մայրենի լեզվից, որ հայերեն է, ընդամենը մեկ օտար լեզու եմ տիրապետում, որն է ռուսերենը, կարող եմ այդ օտար լեզվով թե խոսել, թե գրել, մարդիկան 2-3, մեր մեջ կա եղբայր, որ 6-7 լեզու է տիրապետում, կարող ենք ասել լեզուների մասնագետ է, օտար լեզուների մասնագետ, երբ որ ես բուհում էի սովորում, հիշում եմ, որ մեր բուհում կար ամբիոն, ամբիոնը կոչվում էր այսպես, օտար լեզուների ամբիոն,
ով որ ընթերցում էր, հասկանում էր հետևյալը, որ այդտեղ սովորեցնում են լեզուներ, բայց ոչ թե մեր մայրենի լեզու, այդտեղ սովորեցնում են ընդհանրապես երկու օտար լեզու, անգլերեն եւ ռուսերեն, կոնկրետ մեր մոտ այդ երկու լեզուներն էր։ Հիմա այսօր կրթության մակարդակը այնպես է զարգացել, սիրելիներ, եթե ցանկություն ունես, շատ արագ կարող ես ցանկացած մասնագետի ճարել, դու գնալ նրա մոտ կամ նա գա քեզ մոտ, եւ հեշտությամբ, եթե իրեն լսես, իր տված ձևով առաջնորդվես, ծուլություն չանես, շատ արագ կարող ես բավականին լավ մակարդակի տիրապետել որևիցե մի լեզու, նույնիսկ մեզ համար շատ դժվար հնչողություն ունեցող լեզուներ, որովհետև լեզուները իրենց խմբաշարքերն ունեն, իրենց լեզվանտանիքների են բաժանվում, և օրինակ տեսեք, մենք ինչքան հեշտությամբ խոսում ենք ռուսերեն, բայց ռուսին մինչև հայերեն մեկ կամ երկու բառ է սովորեցնում, մի հսկա ժամանակ է անցնում, ինքը իր լեզվա ընտանիքին հարիր չի այս լեզուն, ինքը չի կարողանում սովորել, իր համար շատ դժվար է, ինչպես մեզ ճապոներեն փորձեն սովորեցնել, մինչև մի բառ ասում ես, ջարդուփշուրես լինում, կոպիտ ասած։ Հիմա օտար լեզու նշանակում է հետևյալը, լավ հասկանանք ամեն ինչ, որպիսի անիմաստ աչ ու ձախ չանենք, հասկանանք ինչի մասին է խոսքը, այսինքն լեզու, որը մեր մայրենի լեզուն չի, եւ օտար լեզու միգուցե մենք լսենք, հասկանանք, որ ինքը խոսում է օտար լեզվով, բայց իր ասածը չհասկանանք։ Տեսեք, մենք երևի թե բոլորս էլ չենք դիրապետում այստեղ գտնվողներս ճապոներենի, ճիշտ է, բայց հիմա եթե մի ճապոնացի գա ու նա խոսի, մեզ համար նա խոսում է օտար լեզվով, մենք կհասկանանք, որ ճապոնացին խոսում է ճապոներեն, բայց իր ասածը չենք հասկանա, ինչու համար, որովհետև այդ լեզվին չենք տիրապետում, բարերի բացատրությունը իմաստը չգիտենք, բայց քանի որ մենք արդեն հստակ գիտենք ինչ է լեզու, իր ասածը չենք շփոթի, օրինակ հնարավոր է այսպիսի բան, որ ճապոնացին խոսի, մեզանից մեկն ասի, հազում է այս մարդը, ոչ, չի ասի, ինչու համար, որովհետև մենք հստակորեն տարբերում ենք հազը խոսելուց, կարող է մյուսն ասի, հորանջում է, ոչ, որովհետև լինի հորանջա, լինի հազալ, կամ ցակացած մարմնի ինչ-որ դրսևորում, մենք շատ հստակ տարբերում ենք խոսքից, որովհետև ասեցինք, որ խոսքի նախապաշարում ունենք, ունենք նաև նախապաշարում մնացած երևույթների, և մնացած մասն էլ մեր կյանքի փորձի ժամանակ, պրակտիկայի ժամանակ տեսնում ենք եւ սովորում ենք, ինչպես անում է երեխան, լսում է, երբ որ քիչ-քիչ սկսում է լսել, փորձում է իր լսածը վերարտադրել, 1 2 1 2 արդեն սկսում է խոսել, հետո ասում է լուրջ մտքեր, հետո քիչ-քիչ մեզ ուրախացնում է, ինչի, որտեվ քանի գնում է համ գեղեցիկ է խոսում, համ ճիշտ է խոսում, եւ համ կարեւորը սկսում է ավելի խելացի մտքեր ասել, ոչ թե ուղակի անհետ բարերի մի շարան։ Այսքանը ուզում եմ լեզվի մասին լավ հիշենք, որպեսզի լավ պատկերացնենք, սիրելիներ, որովհետև երբ որ ասում է օտար լեզու, ինչ որ մի բանի մասին չի, կապ չունի հիմա թե ինչ լեզվի մասին պիտի խոսենք, երկնային լեզվի թե երկրային, օտար լեզու ասելը նշանակում է, որ խոսում է մի լեզվով, մի լեզվանտանիքից, որը մենք հասկանում ենք, որ լեզու է, ուրիշ մի բան չէ, ընդհանրապես մեր մայրենի լեզուն չէ, մեկ, և երկրորդը մենք այդ լեզուն չենք տիրապետում, միգուցե և տիրապետենք, միգուցե և տիրապետենք, որովհետև հիմա մեկը, որ անգլերեն խոսի, վստահ եմ, եթե ոչ կեսը, 30%-ը այստեղ, 40%-ը այսօր անգլերեն մանավանդ երիտասարդները տիրապետում են ու շատ գեղեցիկ է։ Սա հաշվի առնենք, սա շատ կարևոր հանգամանք է։ Հիմա լեզուների թեմայի հետ կապված, սիրելիներ, ուզում եմ սկսենք մեր ընթերցանությունը Գործ Կառաքելոց գրքի երկրորդ գլխից, սկսենք ընթերցել առաջին համարից ընթերցում եմ։ Եվ երբ Պենտեկոստեի օրը եկավ, բոլորը միաբան մեկտեղ էին, կանգնենք այստեղ։ Սիրելիներ, խնդրում եմ, կոչեմ անում բոլորիդ չձանձրանալ, գիտեմ, որ միգուցե նաև ձանձրանակ շատ մանրանալուց, բայց հիշեք, խնդրում եմ, քանի որ մեր սերտողության նպատակն է, մեր սերտողությունը կոչվում է այսպես, մանրակրկիտ վերլուծություն, ոչ միայն վերլուծություն, մանրակրկիտ, նշանակում է, ինչքան տեղ կա, ինչքան մենք հնարավորություն ունենք, ինչքան տեղը մեզ բացատրել է, հասկանում ենք, այդքան պետք է ամեն բառ պրպտենք, որպեսզի ամեն ինչ հասկանալի լինի, որպեսզի մշուշոտ, ոչինչ չլինի, այնպես որ ամեն նախադասության վրա, միգուցե ամեն բառի վրա կանգ առնենք։ Եվ երբ Պենտեկոստեի օրը եկավ, բոլորը միաբան մեկտեղ էին, կանգնենք։ Այստեղ երկու կարևոր հարց. Ինչ է Պենտեկոստեն, այդ ինչ օր է, որ բոլորը միատեղ է, ինչի էին բոլորը եկել։ Հինգը տակարանը մեզ տեղեկացնում է նախորոք, իր գրքերի սկզբից, ղեֆտից,
ելիցից, որ հրյաները բազում տոներ ունեին, բազում տոներ էին տորում, հատկապես երեք կարևորագույն տորն կար հրյաների համար մեկ տարվա ընթացքում, և այդ տոների ժամանակ ամբողջ աշխարում բոլոր եղած հրյաները, որտեղ հեռացել էին, ապրում էին այս վայրում այն վայրում, բոլորը հավաքվում էին միտեղ հատուկ նպատակի համար, որպեսզի միասնական տոնեն այդ տոները, և այդ տոները, ինչ որ մի տոներ չէր ժամանակի ընթացքում առաջացածներ, դրանք կրոնական տոներ էին, դրանք Աստծուց տված տոներ էին, իրենք հատուկ կրոնական նպատակով ամենայն պարտաճանաչությամբ տոնում էին այս տոները։ Պատկերացրեք, Հայաստան ինչքան հայեր կան, որ դրսում են ապրում, ճիշտ է, դրսում ավելի շատ հայեր ունենք, Սփյուռքում, այսպես ենք ասում, քան Հայաստանում, և պատկերացրեք, մեզ համար է լինի այսպիսի կարևոր տոներ տարվա մեջ մի անգամ կամ հինգ անգամ, քանի անգամ ուզում է լինի, որ ամենահեռու հայրն էլ, որ ինչ գործ է լինի, ժամանակ չունի գա Հայաստան, բայց հատուկ այս տոնի համար թողնի ամեն ինչ և գա, այսպես էր, իրողությունը սրանում էր կայանում, բոլորը և այս տոները հիմնականում տղամարդկանց համար էր, չնայած, որ շատ տոներին չեր արգելվում նաև կանանց ներկայությունը, կանայքել էին մասնակցում, բայց կատարություն տոնողները, գլխավոր դերակատարները, առաջնորդները բոլոր տղամարդիկ էին, տղամարդիկ հատկապես գալիս էին ամենայն պարտաճանաչությամբ և տոնում էին։ Հիմա Պենտեկոստեի տոնի հետ կապված ուզում եմ նաև մի երկու համարներ էլ հիմա ընթերցենք, որպեսի պարզ լինի, Պենտեկոստը նշանակում է 50-րդ, 50, այդ բառը իմաստն է 50, 50-րդ, ինչու 50, սա ինչ 50 էր, ինչու էր այդպես անվանված, հիմա փորձենք տեսնել Ելից գրքի 34 համարում, սիրելիներ, Ելից 34, 22, 23 համարներն եմ ընթերցում, և շաբատների տոնը, ծորենի հունձի երախայրիների տոնը և տարվավերջում բերքահավակի տոնը կատարես։ Տարին երեք անգամ քո ամեն մի արու զավակը տեր Աստծո Իսրայելի Աստծո առաջ թող երևա։ Սա մեկ, և երկրորդը Ղևտացիների գլխի 23 համարը ընթերցեմ, սիրելիներ, Ղևի 23, 16-ը։ 7-րդ շաբաթն հաջորդ օրը 50 օր պետք է լինի, այդ հաջորդ օրը նոր հացի նվեր մատուցեք տիրոջը, նոր հացի նվեր, տեսեք, այսինքն հացի բերքի առաջի պտուղը մատուցվում էր Աստծուն, տոնի իմաստը սա էր, սա ուզում եմ նաև ընթերցել, որպեսի զուգահեռ միտքը տեսնենք, թե ինչու Պենտեկոստեի օրը, որ հիմա նորից պիտի կարդանք գործկարակելոց գրքից, ինչու Տերը այն օրը, որ պիտի պաշտոնապես Սուրբ Հոգին գար երկրի վրա և մնար, ինչու ընտրեց հենց հատկապես այս տոնը, չէ, որ ուրիշ միջոցներ կային, և էլ չեմ ասում Տերը ինչքան միջոցներ ունի, սիրելիներ, ինչքան միջոցներ ունի մարդկանց հավաքելու, բայց գիտենք, որ տիրոջ ամեն խոսքը, ամեն արածը ունի իր իմաստը, առաջնային իմաստը, նաև շատ բաներ երկրորդային և երրորդային իմաստը, և ուզում եմ ծանրանանք, որպեսի ամեն մի գեղեցիկ զուգահեռ, որ Տերը դրել է, իսկ եթե նա դրել է, նշանակում է պետք է իմանանք, որպեսի այս մանրանալու միջոցով պարզվի։ Փաստորեն սա առաջի հացի պտուղի, որ պիտի արդեն հացի պտուղը վայել են, դրանից հետո ունենալու են, դրա առաջի պտուղը զոհաբերությունը, ժառանգությունը զոհաբերում էին Աստծուն, տոնի իմաստը կայանում է սրանում, դրա համար, սիրելիներ, որը շատ հետաքրքիր է, գործ կառակելության մեջ տեսնում ենք, որ փոխաբերական իմաստով, որ Սուրբ Հոգին որպես փրկված մարդու առաջին ժառանգություն եկավ նույն օրը, խորհրդանիշը այստեղ է, տեսնում եք, փրկված մարդը, երբ որ մարդուն Աստված փրկում է, առաջի նվերը, որ մարդուն տալիս է, դա Սուրբ Հոգին է, ինչի մեջ հիմա պիտի համոզվենք, այսինքն Սուրբ կոչվում է սա Սուրբ Հոգու մկրտություն, և որպես ժառանգություն առաջինը հենց սա է, որ մարդը իր մեջ ընդունում է, և ընդունում է ամենամեծագույն բանը։ Եվ երբ Պենտեկոստեի օրը եկավ, բոլորը միաբան եկել էին այդտեղ։ Ու հանկարծ երկնքից մի ձայն եկավ, սաստիկ փչող քամուպես, այստեղ եւս ուզում եմ կանգնենք, որովհետև այսքան հատվածի վրա բազում շփոթություններ կա, ընդամենը ոչ ուշադիր կարդալու կամ ուշադրություն չդարձնելու պատճառով է առաջանում, ու հանկարծ երկնքից մի ձայն եկավ, ձայն եկավ երկնքից, ինչպիսի ձայն, սաստիկ փչող քամուպես,
ոչ թե սաստիկ քչող փչող քամի եկավ, սիրելիներ, քամի չեկավ, այլ մի ձայն, որը հիշեցնում է այդ ձայնին։ Ինչքան ձայներ կա, որ կարող ենք մենք մեկը մյուսին նմանացնել, ճիշտ է։ Ես մի ուսանողական ընկերուն էի, բերանով մեքենայի ազդանշանի ձայներ հանում։ Դու կարող էիր հերվից լսել, քեզ թվար թե մեքենա է, եւ եթե ես հիմա նկարագրեմ, ինչ եմ ձեզ ասելու։ Պետք է ասեմ, սիգնալ էր տալիս բերանով, ճիշտ է, բայց ինքը հո չէր տալիս սիգնալ, ինքը նմանացնում էր այդ մեքենայի ազդանշանին։ Հիմա այստեղ ասում է, որ այդ ձայնը ոչ թե փչող քամին էր հենց ինքը, այլ նման էր այդ քամու ձայնի պես, եւ ամբողջ տունը, որտեղ նստած էին, լցրեց։ Որտեղ նստած էին, այդ ձայնը լցրեց։ Այստեղ ևս ուզում եմ ուշադրություն դարձնեք, որ որտեղ հիմա պիտի շարունակության մեջ կարդանք, որ սկսեցին լեզուներով խոսել։ Աղմուկը, որի մասին խոսվում է ձայնը, ոչ թե լեզուներն էին սիրելիներ, այլ այս ձայնը, որը նախորոք ազդանշանի պես տրվեց, ազդանշանը ինչի համար է, որ զգուշանաս, տեսնես ինչ որ մի բան լինելու է, չէ՞։ Կամ լավ բան, կամ վատ բան կապ չունի, ազդանշանը քեզ ուշադրություն դարձնելու, կենտրոնացնելու համար է, որպեսզի լսես, թե ինչ է լինելու ազդանշանից հետո։ Հիմա այս ազդանշանը, որ ասում է լցրեց այս ձայնը, շատերը շփոթում են այն ձայնի հետ, որ սկսում են օտար լեզուներով խոսել։ Ոչ, հստակաբար նշում է, որ այս աղմուկը լցրեց, որը քամու ձայնի նման էր։ Եվ կրակի նմանված ներողություն, եւ կրակին նմանվող բաժանված լեզուներ երևացին նրանց, եւ նրանցից յուրաքանչյուրի վրա նստեցին։ Կանգնում ենք այստեղ։ Սիրելիներ, օտար լեզուների պարգևը կամ հոգու հետ կապված ցանկացած երևույթ, նաեւ պարգևները, սա հոգեվոր երևույթ է, որը հնարավոր չի ֆիզիկական աչքերով տեսնել, բայց տեսնում ենք այստեղ, որ հստակաբար նկարագրված է տեսանելի երևույթ, որ այս հոգեվոր երևույթը ուղեկցվեց տեսանելի ինչ-որ տեսարանների հետ։ Այսինքն հասկանում ենք, որ քանի որ Աստված ուզում էր հաստատել Պենտեկոստեի շրջանը, մի հրաշագործ շրջան էր, այդտեղ կատարվեց այնպիսի բաներ, որ երբևիցե այլ չի կատարվել, Աստված հաստատում էր Սուրբ Հոգու մուտքը, Սուրբ Հոգու գալուստը, եւ կրկին անգամ այդ հաստատելու վրա կնիք էր դնում, որ Սուրբ Հոգին ինչ որ մի հոգի չէ իրանից, այլ իմ հոգին է, Աստվածը։ Տեսեք, սիրելիներ, նույն երրորդության գաղափարը, Սուրբ, մենք բոլորս փառք Տիրոջ պաշտում ենք եւ հավատում ենք, որ Աստված երրորդություն է։ Սուրբ գրքում ոչ մի տեղ գրված չի երրորդության մասին բառացի, բայց երբ որ մենք ընթերցում ենք Սուրբ գիրքը ամբողջությամբ, մի անգամ, մի քանի անգամ տարբեր տեղեր ընթերցում ենք, գալիս ենք այն եզրակացության, որ Աստված երրորդություն է։ Այո, բառացիորեն չի նշվում, բայց ամբողջ Սուրբ գրքի մեջ Աստված անընդհատ ներկայանում է որպես Հայր, որդի Սուրբ Հոգի, այսինքն անվիճելի փաստ է, ոմանք ընդունեն թե չընդունեն, իրենք ընդամենը չեն ուզում ճշմարտություն ընդունել։ Սուրբ գիրքը հաստատում է, որ Աստված երրորդություն է, եւ սա անվիճելի է, սիրելիներ։ Ով որ չի ընդունում, Տերը թողորմի, որ ուրից մի օր իր աչքերը բացվի, հասկանա, որ Աստված երրորդություն է։ Հիմա տեսեք, նույնը այստեղ պետք է որոշակի պրպտումներ անենք, չձանձրանանք, որպեսզի այս ճշմարտությունները պարզվի, թե չէ մեկ անգամ կարդալով հստակաբար ձեզ ասում եմ, սա այն հարցը չի, որ մեկ անգամ այսպես նայես եւ ամբողջ հասկանաս, եթե այսպես լիներ, այսպիսի խնդիրներ էլ չէր լինի, բաժանություններ չէին լինի եւ մարդիկ իրարից էլ չէին նեղանա այս հարցերի հետ կապված։ Այս նախադասությունը գոնե ավարտենք, նոր մնացածը մյուս մեր սերտողաշարքի ժամանակ։ Ես այստեղը, սիրելիներ, որ ասում են նրանցից յուրաքանչյուրի վրա նստեց, տեսնում են, ասում է բաժանված լեզուներ, թե կոնկրետ իրենք ինչ տեսան, կոնկրետ չենք կարող ասել, բայց մոտավորապես հասկանում ենք, կրակին նմանվող, ոչ թե կրակ, այլ այս ինչ որ տեսել են, կրակի են նման, նմանեցված է կրակի, կրակի նմանվող բաժանված լեզուներ, թե իրականում ինչպիսի տեսք ունեին, ինչպես եկան եւ նստեցին, մենք չենք կարող ասել, որտեվ այսպես է նկարագրվում, բայց համեմատության համար ուզում եմ հիշեք մի ուրիշ տեղ, հիշում եք, երբ որ Սուրբ Հոգին պիտի Հիսուսի վրա իջներ, Աստված այդ պահը կրկին ֆիզիկական տեսանելի միջոցով ուղղորդեց այդ հոգևոր պահը, աղավնիի ձևով եկավ նստեց, ճիշտ է, մենք շատ լավ հասկանում ենք, որ ամեն աղավնի Աստծու Սուրբ Հոգին չէ, աղավնին ընդամենը թռչուն է, բայց գեղեցիկ թռչուն է, ավելի բարության սիմվոլ է, եւ այլն, եւ այլն, եւ այլն, սկսած Նոյից, տապանի հետ կապված խորհուրդներ են սրանք, հենց այնպես չի, Աստված գործադրեց, եւ այս հոգևոր երևույթը նաև ցույց տվեց պարզ ֆիզիկական տեսանելի ձևով, որը տվյալ պարագայում աղավնիներ, բոլորն էլ տեսան,
եկավ եւ նստեց, ասում է նստեց Հիսուսի ուսին։ Հիմա այստեղ ասում է կրակի լեզուները նստեցին նրանցից յուրաքանչյուրի վրա։ Այսինքն տեսնում ենք, որ քանի որ սա առաջի մուտքն էր, առաջի դեպքն էր, եթե տեսանելի պահը չլիներ, ուղղակի միայն աշակերտները սկսեին օտար լեզուներով խոսել, միգուցե ավելի մեծ անհասկացողություն առաջանար, շփոթություն առաջանար, որպեսզի տեսանելի տեսանելի լինի, բոլորն էլ տեսնեն թե իրենց վրա թե կողքինի վրա նստեց, ես այսպես եմ անցնում եւ կարծում եմ, որ ոնց էլ կարդաս այս նույն եզրակացությանը զգալ։ Դրա համար այս հոգևոր երևույթը միայն այս դեպքում Աստված այսպես ուղեկցեց նաեւ տեսանելի ֆիզիկական պատկերներով, որը նկարագրված է հետեւյալ ձևով։ Երևի թե այստեղ կանգ առնենք, սիրելիներ, այսօր չհասցրեցինք տեսանյութ դիտել, շատ հետաքրքիր տեսանյութ կա, որը պետք է դիտենք, առանց դրա չի լինի, որովհետև միգուցե դրանից բաներ ես պատմեմ եւ ոմանք չհավատան, մտածեն թե չափազանցված է կամ այդ փաստերը փաստեր չեն, հնարավոր է։ Դրա համար, որպեսզի նմանատիպ հարցեր չառաջանա, մենք դիտելու ենք տեսանյութերը, տեսանյութերի մեջ կան բաներ, ասեմ ձեզ, որոնք ծիծաղ կառաջացնեն, կան երևույթներ, որոնք ցավ կառաջացնեն, այն առումով, որ չէինք ուզի, որ այս բաները լիներ։ Կան բաներ, որ բացատրելի է, կան բաներ, որ չես էլ ուզի բացատրությունը լսես, բայց կրկին անգամ կոչ եմ անում բոլորիս, չհիասթափվել, սա ուղղակի ժամանցի զվարճանալու համար չի, կամ ուղղակի հետաքրքրության սահմաններում չի անցկացվում։ Նպատակն է այս ամենը լավ ճանաչել, հասկանալ, կիրառել մեր կյանքում, ունենալ, քանի որ Աստծո պահանջը այսպես է, եւ ճշմարտացիորեն փոխանցենք մեր կողքիններին։ Կոչս սրանում է, չձանձրանաք, միասին շարժվենք առաջ։ Հաջորդ անգամ շարունակենք հենց այս տեղից։ Տերը օրհնի իր խոսքը եւ մեր բոլորին սիրելիներ։ Ամեն։